Այսօր ես դիմում եմ ներկայացրել Հայաստանի Հանրապետական կուսակցությունը անդամագրվելու համար։ Իր նշանակումից 2 ամիս անց վարչապետ Կարեն Կարապետյանը հայտարարեց այն, ինչի հավանականության մասին խոսում էին նրա նշանակման գրեթե առաջին օրից։ Վարչապետի կարծիքով իր որոշումը կանխատեսելի էր և տրամաբանական։ Յուրաքանչյուր կառավարություն պետք է ունենա քաղաքական հենարան, և մեր կառավարությունը եղել է առաջի հերթին Հայաստանի Հանրապետական կուսակցության կառավարություն։ Իսկ ինչու Կարեն Կարապետյանը չստեղծեց նոր կուսակցություն, դարձնելով այն իր կառավարության հենարանը։ Դա արդարացված չէր լինի։ Ունենալով Արցախի հիմնահարց և մեր երկրի անվտանգության ուղղված սպառնալիքներ, մենք պետք է խուսափենք հնարավոր բոլոր դեստաբիլիզացիոն գործընթացներից։ Վարչապետը իր որոշումը չի պարտադրի թիմակից անկուսակցական նախարարներին, դա յուրաքանչյուրի գիտակցական ու գաղափարական որոշման հարցն է։ Որոշ նախարարներ արդեն կայացրել են այդ որոշումը։ Ես դիմումը ներկայացրել եմ, բայց դեռ չգիտեմ ինչ կլինի։ Իսկ պատճառների մասին ընդհանուր։ Մենք թիմային աշխատող ենք և թիմային կմիանանք։ Այո, հետևելու եմ, դիմում գրելու եմ։ Արդեն գրել եք։ Չէ, դեռ չեմ գրել, այսօր կգրեմ։ Չէ, պարտադիր չի, բայց ես թիմային աշխատող եմ։ Նախարարը վստահեցնում է, որ Հանրապետական կուսակցության գաղափարախոսությունն իրեն էլ է մոտ, բայց դրա մասին կոնկրետ հարցերին խուսափում է պատասխանել։ Ծանոթ եք Նժդեհի Ոչ, ծանոթ չեմ։ Ի տարբերություն իր գործընկերների՝ Հանրապետականի շարքերը համալրել չի շտապում մշակույթի նախարարը։ Արմեն Ամիրյանը խնդրում է մինչև ապրիլ ամիս իրեն ժամանակ տալ այս հարցերին պատասխանելու համար։